Ռոզայի սիրահարներ, հավաքվեք։ Էսի հումա չեմ կարող ուտել։ Այսօր պատրաստեցինք, դնում ենք սառցի խցիկ, հաջորդ վիդեոում միասին կեփենք։ Մի հատ ձու, 15 գրամ կերակրի աղ, 30 մլ ձեթ, 200 մլ սառը ջուր, 500 գրամ ալյուր, լավ հունցում ենք։ 5 րոպե հունցում ենք ու ստանում ենք այսենց բոմբ խմոր։ Դնում ենք տոպրակի մեջ, դնում ենք սառնարան 1 ժամ հանգստանա։ Միջուկի համար 700 գրամ տավարի ֆարշ, ճզմում ենք մի հատ սխտոր, ավելացնում ենք կերակրի աղ ըստ ճաշակի, սև աղացած պղպեղ, կարմիր աղացած պղպեղ ենք ավելացնում, համեմը մանր կտրտում ենք, ավելացնում ենք 200 մլ ջուր ու լավ խառնում ենք։ Սեղանին լցնում ենք ալյուր, խմորը բացում ենք մեծ կլոր, ֆարշը լավ հավասար տարածում ենք, ռուլետի պես փաթաթում ենք, տակի հատվածը ձեռով փակում ենք, կտրտում ենք մոտավորապես 2 սանտիմետր։ Վերջ, դնում ենք սառցի խցիկ, հաջորդ վիդեոում միասին կեփենք։